Բարև ձեզ, AMG News տեղեկատվական հաղորդման ժամն է, ստուդիայում աշխատում է Կարինե Կեպենյանը, ամենակարևորները նախ համառոտ տեսաշարով։ Ամերիկան և Ռուսաստանը երկարաձգում են պայմանագիրը, Սան Ֆրանցիսկոյում կվերանվանվեն ավելի քան 40 դպրոցներ, 5 գերիներ վերադարձել են հայրենիք, Վահան Վադասյանին ձերբակալել են, Ռոբերտ Քոչարյանի բողոքի ակցիան ձախողվել է։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Ավելի քան 30,000 մարդ հանրապետական կուսակցությունից դուրս է եկել վերջին շաբաթվա ընթացքում հունվարի 6-ին Կապիտոլիումի վրա կատարված գրոհից հետո։ Այդ մասին հաղորդել է Հիլթերթը, վկայակոչելով վիճակագրությունը։ Նշվում է, որ ավելի քան 30,000 ընտրողներ, որոնք գրանցված են որպես հանրապետական կուսակցության անդամներ, այն լքել են մի քանի նահանգներում, որոնք հաղորդում են ընտրողների գրանցման և կուսակցական պատկանելությունը փոխելու մասին տվյալները։ Հունվարի 6-ին Թրամփի կողմնակիցները Վաշինգտոնում հանրահավաքից հետո գրոհել են Կապիտոլիումի վրա։ Կոնգրեսի աշխատանքը ընդհատվել է մի քանի ժամով։ Անկարգությունների արդյունքում զոհվել են 5 մարդ, ցույցերի մասնակից Միկին և ոստիկան ևս 3-ը մահացել են բռնության հետ կապ չունեցող պատճառներով։ Քիչ հավանական է, որ Բայդենի վարչակազմի օրոք Թուրքիայի և Ամերիկայի հարաբերությունները բարելավվեն, ասել է Սիրիայում նախկին բանակնակ Ջեմս Ջեֆրին։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը չկարողացավ օգտվել հնարավորությունից և փողզիչման քայլեր ձեռնարկել մի շարք հարցերի շուրջ, որոնց վերաբերյալ նախկին նախագահ Դոնալդ Թրամփը Թուրքիային զիջումներ էր առաջարկել։ ՆԱՏՕ-ում դաշնակիցների հարաբերությունները վերջին 1 տարվա ընթացքում սրվել են մի շարք խնդիրների պատճառով։ Ներառյալ Թուրքիայի կողմից ռուսական S-400 հակաօդային պաշտպանության համակարգերի գնումը, թուրքական պետական Հակ բանկի դեմ պատժամիջոցների սպառնալիքները, Իրանի դեմ պատժամիջոցները շրջանցելու համար և Թուրքիայի դիրքը պատերազմող Լիբիայում։ Ջեֆրի խոսքով Թրամփը բազմիցս փորձել է փողզիջման հասնել Էրդողանի հետ այս հարցում, բայց Անկարան հրաժարվել է համագործակցել։ Ամերիկան ու Ռուսաստանը երկարաձգում են պայմանագիրը։ Միացյալ Նահանգներն ու Ռուսաստանը երկարաձգում են ռազմավարական հարցակողական սպառազինությունների կրճատման մասին պայմանագիրը, որն ավելի հայտնի է New START անվամբ։ Դա սպառազինի ասպարեզում միջուկային երկու հսկաների միջև ուժի մեջ մնացած վերջին փաստաթուղթն է, քանի որ 2019 թվականին կողմերն ի պաշտոնե հրաժարվել են փոքր և միջին հեռահարության հրթիռների պայմանագրից։ New START-ի երկարաձգումը նախագահներ Ջո Բայդենը և Վլադիմիր Պուտինը համաձայնեցրել են այս երեքշաբթի օրը տեղի ունեցած հեռախոսազրույցի ընթացքում։ Դա երկու ղեկավարների առաջին զրույցն էր Բայդենի ինագուրացիայից հետո։ Այս զրույցի կապակցությամբ է Սպիտակ տունը հայտարարել, որ պատրաստ է Կրեմլի հետ հաստատել պրագմատիկ փոխշահավետ կապեր սպառազինի կրճատման և կարևոր այլ բնագավառներում, սակայն մարդու իրավունքների հարցում չի նահանջի և շատ կոշտ կարձագանքի ռուսների կողմից Ամերիկայի նկատմամբ անբարյացակամ որևէ գործողության։ New START-ը 2011 թվականի փետրվարի 5-ին Պրահայում ստորագրել են այն ժամանակվա նախագահներ Բարակ Օբաման և Դմիտրի Մեդվեդև։ Փաստաթղթի գործողությունը 10 տարի է և երկու ստեք համաձայնությամբ կարող է երկարաձգվել ևս 5 տարով։ Ժամկետը սպառվելու էր 2021-ի փետրվարի 5-ին, ուստի Վաշինգտոնը և Մոսկվան պետք է արագ կողմնորոշվեին։ Բայդենի ինագուրացիայից ընդամենը 2 օր անց Սպիտակ տան նորանշանակ մամլոխոսնակ Ջեյն Սակին հայտնեց, որ նախագահը մտադիր է օգտվել պայմանագրում ամրագրված դրույթից և 5 տարով երկարաձգել գործողության ժամկետը։ Բայդենը մշտապես նշել է, որ պայմանագիրը բխում է Ամերիկայի ազգային շահերից և դրա երկարաձգումը նույնիսկ ավելի իմաստալից է, հաշվի առնելով, որ ներկայիս պահին Ռուսաստանի հետ հարաբերությունները թշնամական են, սա միակ պայմանագիրն է, որը զսպում է Ռուսաստանի միջուկային ուժերը, երկու երկրների միջև ռազմավարական կայունությունն այս պայմանագրի վրա է խարսխվում, ասել է Սպիտակ տան մամուլի խոսնակը։ Ռուսական կողմն էլ է գովեստով խոսում պայմանագիրը երկարաձգելու մասին, այդ առաջարկն օրենսդիրներին նախագահ Վլադիմիր Պուտինն է ներկայացրել։ Ճապոնիայի ոստիկանությունը դատախազությանն է հանձնել փաստաթղթեր Ամերիկայի ռազմածովային ուժերի Սասեբո ռազմակայանի զինծառայողի նկատմամբ քրեական գործ հարուցելու համար, դրանյութերի մաքսանենգության կասկածանքով։ Ավելի վաղ նույնպիսի խնդրանքով դիմել է տեղի մաքսատունը, որն արգրավել է ապօրինի բեռը։ Զինծառայողը, որի անունը չեն հայտնում, 2020 թվականին
Ամերիկայից իր ճապոնացի ծանոթու հասցեով ուղարկել է ծանրոց հեղուկ թմրանյութով, այն արգրավել է մաքսատունը։ Ճապոնացի ծանոթուին հավաստիացնում է, որ չի իմացել ծանրոցի պարունակության մասին։ Քրեական գործի հարուցումից հետո Ճապոնիա իշխանությունները կպահանջեն զինծառայողի հանձնումը հետաքննություն իրականացնելու համար։ Ռազմածովային ուժերի Սասեբո ռազմակայանը գտնվում է Ճապոնիայի Կյուսու կղզու հյուսիսարևմուտքում, այնտեղ է գտնվում 5 դեսանտային նավերից բաղկացած խումբը America հարվածային նավի գլխավորությամբ նավ, որի ջրատարողությունը 45,000 տոննա է։ Ջո Բայդենի վարչակազմը կարգելափակի 519 միլիոն դոլարի չափով սպառազինության վաճառքը Սաուդցիներին, քանի որ Ամերիկան փոխում է զենքի արտահանման իր քաղաքականությունը։ Raytheon ընկերության գործադիր տնօրեն Greg Hess-ն ասել է, որ ընկերությունը իր հաշվապահական հաշվետվությունից բացառել է 519 միլիոն դոլարի չափով զենքի կանխատեսվող վաճառքը մերձավոր արևելքում հաճախորդին։ Անցած տարի Raytheon-ը հայտարարել էր, որ զենքի վաճառքներին կարող է վնասել օրենսդիրների մտահոգությունը կապված Եմենի պատերազմում Էլ-Ռիադի դերի հետ։ Այնուամենայնիվ, դեկտեմբերին գործակալությունը հայտնել է, որ Թրամփի վարչակազմը առաջ է տանում վաճառքը։ Մենք ենթադրում ենք, որ հարձակողական զենքի այդ համակարգերի մատակարարման լիցենզիա կստանանք։ Վարչակազմի փոփոխության հետ քիչ հավանական է դառնում, որ մենք կստանանք այդ լիցենզիան։ Մերձավոր արևելքում խաղաղություն մոտ ժամանակներս չի լինի, ասել է Հեյսը։ American Airlines ընկերությունը պանդեմիայի պատճառով 1 տարում 8.9 միլիարդ դոլար է կորցրել։ Ընկերությունը կանխատեսել է, որ 2020 թվականի վերջին եկամտային նման միտումները կպահպանվեն 2021 թվականի առաջին 3 ամիսներին։ Ավիաընկերությունները հույս ունեն, որ կորոնավիրուսի դեմ պատվաստանյութի ներդրումը կհանգեցնի այս ամառ ճանապարհորդությունների մասնակի վերականգնման։ Ակնկալվում է, որ գործարար և միջազգային ուղևորությունները, որոնք որոշիչ դեր ունեն ինչպես American Airlines-ի, այնպես էլ նրա մրցակիցների համար, ինչպես օրինակ Delta և United, կաճեն ավելի դանդաղ։ Բայդենը միանում է կլիմայի փոփոխության դեմ պայքարին։ Նախագահ Ջո Բայդենը մի քանի հրաման է ստորագրել կլիմայի փոփոխության դեմ պայքարի վերաբերյալ, ի թիվս այլ պարտավորությունների։ Դրանք ենթադրում են, որ Ամերիկայի կառավարությունը կդադարեցնի Դաշնային հողի վրա նոր նավթագազային խորատանցքներ արտոնագրելի տրամադրումը։ Իմ կարծիքով մենք արդեն չափից ավելի երկար ենք սպասել մինչ այս կլիմայական ճգնաժամով զբաղվելը։ Մենք այլևս չենք կարող սպասել, կլիմայական ճգնաժամը սպառնալիք է մեր բուն գոյությանը, ասել է Բայդենը։ Հրամաններով նախատեսվում է, որ վարչակազմը շրջակա միջավայրի պաշտպանության հարցերը կդարձնի ամերիկյան արտաքին քաղաքականության անխախտելի մասը։ Նախատեսվում է նաև ստեղծել Սպիտակ տան կլիմայի ոլորտում ներքին քաղաքականության վարչություն, կլիմայական հարցերով խորհրդարանի ղեկավարությամբ, ինչպես նաև համապատասխան աշխատանքային խումբ։ Մենք կդառնանք էկոլոգիապես մաքուր տեխնոլոգիաների աշխարհում ամենախոշոր արտահանողը, ինչն էլ ավելի շատ աշխատատեղեր կստեղծի, խոստացել է նախագահը։ Բայդենը չի խոսել պայմանագրերի պատճառով միլիոնավոր մարդկանց աշխատատեղերի կորուստի մասին, որն առաջիկայում սպասվում է։ Բայդենը նշել է, որ Ամերիկան պետք է դառնա աշխարհի առաջատարը կլիմայի փոփոխության ճգնաժամի դեմ պայքարում։ Համաձայն Սպիտակ տան հայտարարության, Դաշնային հողի վրա նավթի և գազի հորատանցքների հորոտման նոր արտոնագրերի տրամադրումը հնարավորինս կսառեցվի, իսկ արդեն տրված թույլտվությունները կվերանայվեն։ Այսպիսով Բայդենը սկսում է ամերիկյան նավթագազային արդյունաբերության դեմ գրոհը, որի համար Դաշնային հողի վրա հորատումները աշխատանքի ամենակարևոր մասն են։ Դրանից բացի փաստաթղթերը հաստատում են 2021 թվականի ապրիլի 22-ին երկրի օրն անցկացնելու մտադրությունը համաշխարհային առաջնորդների մասնակցությամբ կլիմայի հարցերով գագաթնաժողովում։ Այն նվիրված կլինի շրջակա միջավայր վնասակար արտահանումների կրճատման ջանքերի կոնսոլիդացիայի թեմային։ Ըստ նավթի ամերիկյան ինստիտուտի, ամերիկյան նավթագազային արդյունաբերությանը բաժին է ընկնում նավթի ընդհանուր արդյունահանման 22%-ը, իսկ գազի 12%-ը։ Միևնույն ժամանակ ամերիկյան պետական հողերում օրգանական վառելիքի արդյունահանման մասնաբաժինը ամերիկայի ածխաթթու գազի արտահանումներում կազմում է գրեթե 25%։
Սան Ֆրանցիսկո քաղաքում կվերանվանվեն 44 դպրոցներ, որոնք անվանել էին նախկին նախագահներ Էբրահամ Լինքոլնի, Ջորջ Վաշինգտոնի պատվին, այն պատճառով, որ այս ղեկավարները կապ են ունեցել ռասիզմի, սեքսիզմի կամ ստրկատիրության հետ։ Նշվում է, որ ուսումնական հաստատությունների վերանվանման մասին որոշումը ընդունել է քաղաքի կրթության կոմիտեն։ Յուրաքանչյուր դպրոցի վերանվանման համար կպահանջվի $10,000. Սան Ֆրանցիսկոյի քաղաքապետը քննադատել է այս որոշումը այն կորոնավիրուսի համավարակի պայմաններում անտեղի որակելով։ Հայտնի է, որ առաջին նախագահ Ջորջ Վաշինգտոնը ստրկատեր էր, իսկ պետության 16-րդ նախագահ Էբրահամ Լինքոլնին են վերագրում որոշումներ, որոնց պատճառով զոհվել են բնիկ ամերիկացիները։ Սաութ Լոս Անջելեսի մերձակայքում Վերմոնտ հրապարակում ոստիկանները գնդակահարել և սպանել են մի տղամարդու։ 3:30 ժամը 10:30-ի սահմաններում իրավապահները զանգ են ստացել, որ դանակով զինված անձը հարձակվել է մի տղամարդու վրա և փորձել է վիրավորել մի աղջկա։ Լոս Անջելեսի ոստիկանության դետեկտիվ Ագիլարի փոխանցմամբ ժամանած ոստիկանները նկատել են, որ կասկածյալը մեքենայում փորձում է վիրավորել մի աղջկա։ Առնվազն մի ոստիկան կրակ է բացել և վիրավորել կասկածյալին։ Նրա մահը արձանագրել են դեպքի վայրում։ Կինը, որը կասկածյալի ընկերուհին է եղել, բուժօգնություն է ստացել և դուրս գրվել հիվանդանոցից։ Ընթանում է հետաքննություն։ Մարիխուանա արտադրամաս ծառայող բնակարանում հրդեհ է բռնկվել, դեպքը տեղի ունեցել Panorama City-ում այս գիշեր բազմաբնակարան շենքի մի սենյակում, իսկ մյուս սենյակները ծխով են լցվել։ Գիշերը ժամը 3:15-ին հրշեջները հազանգով մեկնել են 14700 Armenta Street Hassen, Վենայս բուլվարից արևմուտք, որտեղ հայտնաբերել են թանձրցուխը։ Լոս Անջելեսի հրշեջ ծառայության ներկայացուցիչ Մարգրետ Սթյուարտի փոխանցմամբ շենքի կառույցի նաև սենյակներից դուրս եկող ծխի պատճառով հրշեջների գործը զգալի բարդացել է։ Ամեն բնակարանի տանիքում ստիպված են եղել անցք բացել և մարել հրդեհը։ 43 հրշեջներ կրակը մարել են մոտ 40 րոպեում։ Քննիչները պարզում են հրդեհի առաջացման պատճառները, ընդանում է քննություն։ 5 գերիներ վերադարձել են հայրենիք։ Դիտենք Դավիթ Գուլղազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Ադրբեջանում գերության մեջ գտնվող 5 հայեր այսօր վերադարձել են հայրենիք, իսկ 62 այլ գերիներ հնարավորություն են ունեցել զանգահարել տուն։ Բաքվից հայրենիք վերադարձած 5 գերիները Շիրակի մարզի 62 զինծառայողների խմբից են։ Այդ մասին լրագրողների հետ զրույցում տեղեկացրեց Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի հատուկ հանձնարարություններով ներկայացուցիչ Բորիս Ավաքյանը։ Անուն ազգանունները կհրապարակվեն, 5-ն էլ Շիրակի մարզի 62-ի ցուցակից են, այդ 62-ից առաջին խումբն էր սա, ասել Ավաքյանը, ավելացնելով, որ նրանց նկատմամբ Ադրբեջանում հարուցված քրեական մեղադրանքները բարդացրել են զինծառայողների վերադարձման գործընթացը, բայց այն, որ առաջին խումբը արդեն Հայաստանում է, նշանակում է, գործընթացն առաջ է գնում։ Ես տղաներին տեսա, նորմալ են, առողջական վիճակը լավ է, հիմա բժշկական հետազոտություն են անցնում, իսկ դրանից հետո արդեն կհանդիպեն ընտանիքների հետ, ասաց նա։ Փոխարենը Հայաստանը 1 գերի է հանձնել Ադրբեջանին, գերիներին Հայաստան տեղափոխել է Ռուսաստանի խաղաղապահ զորակազմի հրամանատար գեներալ լեյտենանտ Ռուստամ Մուրադովը իր ինքնաթիռով։ Իմ անձնական վերահսկողության տակ գտնվող ռուս խաղաղապահների կողմից իրականացված աշխատանքի արդյունքում ռուսական ինքնաթիռը Երևանից Բաքու է տեղափոխել 1 բանտարկյալի, 5 բանտարկյալ էլ վերադարձել են Երևան, ասել է Մուրադովը։ Ազգային ժողովի պատգամավոր Արման Բաբաջանյանը հրապարակել է գերությունից այսօր հայրենիք վերադարձած գերիների անունները։ Այսօր Ադրբեջանից Հայաստան են վերադարձել Շիրակի մարզից գերեվարված 62 զինծառայողներից 5-ը։ Գերությունից ազատված մեր հայրենակիցներն են Հարությունյան Էդիկ, Մաթևոսյան Սեյրան, Կարեն Վարդանյան, Արմեն Նազրամադյան և Աշոտ Վարուսյան։ Այդ մասին Բաբաջանյանը գրել է Facebook-յան իր էջում։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորմամբ, որը միակն է Գլենդելում։ Ուրախալի նորություն այսուհետ Modern Optometry կենտրոնից մեդիկալ ունեցողները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։
տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Չուկո ջան, ո՞նց ես։ Դու ո՞նց պիտի լինեմ այդ ջան։ Շաքարս ճնշումս այնքան բարձացե ոչ մեկ չի հասկանում ինչի։ Ախպե ջան, սկորդ էսքան ցածրա։ Որ սկորդ բարձանա ճնշումդ էլ, շաքարդ էլ ամեն տեղ դուք։ Հան շեֆ ջան, ինչ ասին։ Այդ տղա բարձումա ճնշումս ու շաքարս բարձր էր, որովհետև սկորս էր ցածր։ Իրանք բժիշկ են, բայց կրեդիտի բժիշկ։ Տրայմաքսի Սուսաննան եւ Էդը։ Նրանք են կրեդիտի վարպետը։ Շեֆ ջան, արդեն լեզվիդ ես տալի։ Քշի հա։ Մի հատ էլ կլասիկ երաժշտություն դիր, թող սկորս վայելեմ։ Trimax Credit Repair. Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Skin tags are embarrassing, uncomfortable, and pop up everywhere. Well, now you can put an end to those ugly skin tags and remove them at home with Hempana End Tag, the revolutionary skin tag remover. Simply brush it on and the skin tags fade away and fall off and stay off while the surrounding area stays nice and smooth. End Tag works for all skin types and is gentle enough for sensitive areas, including your face and neck. And Hempana End Tag is enriched with hemp seed oil for added moisture, plus all natural turmeric and aloe. So stop living with ugly, embarrassing skin tags. Get Hempana End Tag with over 50 applications for only $29.99. But when you order now, you can double the offer. Just pay a separate fee, and we'll give you a full money back guarantee. This offer is not available on Amazon. Order now. Call 1-800-503-3226. That's 1-800-503-3226. Call or visit getendtag.com. So call 1-800-503-3226 now. Կհանդիպեն գովաստային ընդմիջումից հետո։ Հիմք ընդունելով վարչապետ Նիկոլ Փաշինյանի միջնորդությունները, նախագահ Արմեն Սարգսյանը 3 հրամանագրեր է ստորագրել գեներալ գնդապետ Գուրգեն Դալիբալթայանին, գեներալ լեյտենանտ Ռաչիա Անդրեասյանին եւ Թիվ Ն Զորամասի հրամանատար գնդապետ Թաթուլ Ղազարյանին հետմահու հայրենիքի շքանշանով պարգևատրելու մասին։ Հրամանագրերի համաձայն, որոնք այսօր են հրապարակվել Հայաստանի նախագահի պաշտոնական կայքեջում, Գուրգեն Դալիբալթայանը եւ Ռաչիա Անդրեասյանը պետական բարձրագույն պարգևին եւ ազգային հերոսի կոչմանը արժանացել են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստեղծման եւ կայացման, հայրենիքի պաշտպանության եւ անվտանգության ապահովման գործում մատուցած բացառիկ ծառայությունների համար։ Թաթուլ Ղազարյանը հայրենիքի պաշտպանության եւ անվտանգության ապահովման գործում մատուցած բացառիկ ծառայությունների մարտական գործողությունների ընթացքում ցուցաբերած անձնավիրության եւ արիության համար։ Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը կորոնավիրուսով վարակվելու պատճառով հունվարի 17-ից գտնվում է կարանտինի մեջ եւ այսօր չի այցելել Եռաբլուր։ Սերժ Սարգսյանը հետաձգել է իր բոլոր հանդիպումները եւ այցելությունները։ Սարգսյանի գրասենյակից նաեւ տեղեկացրել են, որ երրորդ նախագահ ինքնազգացողությունը լավ է ապաքինվում է տանը, վիրուսը հաղթահարում է առանց բարդությունների։ Սերժի անունից առավոտյան ծաղկեպսակ է դրվել Եռաբլուրում եւ հարգանքի տուրք մատուցվել նահատակների հիշատակին։ Ազգային անվտանգության ծառայությունը այսօր բերմանը ենթարկել Արցախի ազգային ժողովի նախկին պատգամավոր Վահան Բադասյանին։ Այս մասին հայտնել է գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը, հավելելով՝ Բադասյանը ԱԱՑ է տեղափոխվել Եռաբլուր զինվորական պանթեոնում վարչապետի հասցեին ուղված սպառնալից արտահայտությունների համար։ Վահան Բադասյանը լրագրողների հետ զրույցի ընթացքում այսօր հայտարարել էր, իսկ Նիկոլ Փաշինյանին պետք է հեռացնենք արդեն ոչ միայն որպես պարտության սիմվոլ, այլ նաև թշնամի։ Լրագրողների ճշտող հարցին ինչ տարբերակով, Բադասյանը արձագանքել էր բոլոր տարբերակներով, այդ թվում զենքի. Այո, ես սպառնալիքի կոչեր եմ անում, ես գիտակցապար եմ անում, թող ինձ ԱԱՑ-ն ձերբակալի, ինքը պետք է վերանա եւ հեռանա, ասել է
Բադասյանը։ Երևանում Քոչարյանի կողմնակիցների բողոքի ակցիան ձախողվել է։ Ռոբերտ Քոչարյանի կողմնակիցներն այսօր Երևանում զինուժի կազմավորման տոնի օրը փորձել են բողոքի ակցիա անել, սակայն այնքան փոքրաթիվ են եղել, որ ակցիան մեղմ ասած ձախողվել է։ Ցերեկը մի քանի 100 մարդ է ընդամենը հավաքվել Հանրապետության հրապարակում։ Փաշինյանին քննադատելուց հետո հավաքվածները փորձել են գրոհել կառավարության շենքը։ Իշխանապահության պահանջով ցուցարարների եւ ոստիկանների միջև կառավարության շենքի առջև երեկոյան բախումներ են սկսվել։ Հանրային գործիչները ժամը 15-ից նախ կարճատև հանրահավաք են անցկացրել Հանրապետության հրապարակում, ապա շարժվել դեպի դատախազության շենք, որտեղ պահանջել են, որ Արթուր Դավթյանը Փաշինյանին ձերբակալելու որոշում կայացնի։ Այստեղ ոչ ոք նրանց չի արձագանքել եւ ցուցարարները վերադարձել են կառավարության շենքի մոտ։ Հայոց ազգային գվարդիա կազմակերպության ղեկավար ազատամարտիկ Արշակ Զաքարյանը նշել է, որ գալիս են ազատագրելու գործադիր շենքը թշնամիներից։ Իրավիճակը լարվել է, երբ ցուցարարները փորձել են մուտք գործել կառավարության շենք։ Զաքարյանը եւ եւս երկու տասնյակ մարդ բերման են ենթարկվել, կազմակերպիչներն ասել են, որ կվելուց են կատարվածը եւ կասեն իրենց հաջորդ քայլերի մասին։ Ոստիկանները նշում են, որ քաղաքացիներն իրենց օրինական պահանջին չեն ենթարկվում, այդ պատճառով բերման են ենթարկվում։ Նշենք, որ ոստիկանները քաղաքացիներին բերման են ենթարկում քաշքշելով եւ բռնի ուշքիրառելով։ Հանրապետության հրապարակ են բերվել նոր ոստիկանական ուժեր։ Ընդհանուր առմամբ ոստիկանությունը բերման է ենթարկել մոտ 3 տասնյակ անձանց, իսկ մնացածները ծրվել են։ Ընդ որում, մամուլում լուրեր են շրջանառվում, որ եթե հավաքվածների թիվը մեծ լիներ, նրանք հայտարարելու են, որ իրենց առաջնորդը ոչ թե Խամաճիկ Վազգեն Մանուկյանն է, այլ Ռոբերտ Քոչարյանը, եւ փորձելու էին ուժով հեղաշրջում անել։ Ժողովուրդը, սակայն, կեղծ օրակարգով ապրող այս ուժերին ցույց է տվել իրենց իրական տեղն ու դերը։ Հայաստանը կոռուպցիայի ընկալման 2020 թվականի համաշխարհային ինդեքսում 60-րդ տեղում է։ Այս հորիզոնականը 49 միավորով Հայաստանը կիսում է Հորդանանի և Սլովակիայի հետ։ Նախորդ տարվա համեմատ այս տարի երկիրը դիրքերը բարելավել է 17 հորիզոնականով և 7 միավորով։ Հունվարի 28-ին հրապարակված զեկույցում նշվում է, որ 2020 թվականը նորագույն ժամանակաշրջանի վատագույն տարին էր, ինչպես նաև արձանագրվում է, որ համատարած կոռուպցիան թուլացնում է կորոնավիրուսին հակազդումը, խալխլում է առողջապահական համակարգերը, վտանգում է գլոբալ վերականգնումը, համաձայն զեկույցի աշխարհի երկրների 2/3-ը շարունակում են 50-ից պակաս միավոր ունենալ կոռուպցիայի հակազդման համաթվում, արևելյան Եվրոպայի և կենտրոնական Ասիայի տարածաշրջանում ամենից բարձր ցուցանիշը հարևան Վրաստանն է գրանցել, այն 56 միավորով ցանկի 45-րդ տեղում է։ Ռուսաստանը և Ադրբեջանը միասին կիսում են ցանկի 129-րդ հորիզոնականը։ Համաթվի առաջատարները շարունակում են մնալ Դանիան և Նոր Զելանդիան։ Ներկայում ամենից կոռումպացված երկրներն են Սոմալին և Հարավային Սուդանը 12-ական միավորով։ Վատագույն եռյակում են նաև Սիրիան։ Հայաստանը ինդեքսում 35 միավորով զբաղեցնում է 107-րդ տեղը։ Ֆրանսիայի հարավարևելքի Վալանս քաղաքում աշխատանքի տեղավորման բյուրոյի այցելուն գնդակահարել է այդ հիմնարկության աշխատակցուն։ Զինված ճարագործը ձերբակալված է, ինչպես պարզվել է, հենց այդ մարդը նույնիսկ օրը վիրավորել է մունիցիպալ հիմնարկության աշխատակցուհուն հարևան կոմունայում։ Դրանից հետո նա վրաերթի է ենթարկել բարեկային ավտոմեքենան և ձերբակալվել։ 45-ամյա հանցագործի դրդապատճառները հայտնի չեն։ Ոստիկանական դոսիեում նրա մասին տվյալներ չկան, կատարվում է հետաքննություն։ Դատարանն օրինականը ճանաչել Ալեքսեյ Նավալնիի կալանքը։ Մոսկվայի մարզային դատարանն այսօր օրինական է ճանաչել ռուսաստանցի ընդդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնիի կալանքը։ Սա նշանակում է, որ ընդդիմադիր գործիչը կմնա քնչական մեկուսարանում առնվազն մինչև փետրվարի 15-ը։ Նավալնիի պաշտպանությունն արդեն հայտնել է, որ բողոքարկելու է որոշումը, իսկ ընդդիմադիր առաջնորդը դատավարությանը, որին մասնակցել է հեռավոր կապի միջոցով, հայտարարել է, թե այլ որոշում չէր էլ սպասում։ Ալեքսեյ Նավալնին ձերբակալվել և կալանավորվել է հունվարի 17-ին Գերմանիայից Մոսկվա ժամանելուն պես։ Փետրվարի 2-ին
ամսին Մոսկվայում պետք է կայանար Նավալնի դեմ հերթական դատավարությունը Իվրոշեի հայտնի գործով։ Մեղադրվող կողմը պահանջում է իրական ազատազրկում Նավալնիի համար պայմանականի փոխարեն։ Այսօր ձերբակալված են նաև Նավալնիի մտերիմ թիմակիցները, այդ թվում նրա հիմնադրամի իրավաբան Լյուբով Սոբոլը, ինչպես նաև ընդդիմադիր գործչի հարազատ եղբայրը Ալեկ Նավալնին։ Երեք խուզարկություն է տեղի ունեցել Ալեքսեյ Նավալնիի կնոջ Յուլիա Նավալնիի վարձակալած բնակարանում։ Պետքարտուղար Էնթոնի Բլինքենը երեք հայտարարել է, որ Միացյալ Նահանգները խորապես մտահոգված է ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնիի շուրջ ստեղծված իրավիճակով և չի բացառել Ռուսաստանի դեմ նոր պատժամիջոցներ ընդդիմադիր գործչի ձերբակալումից հետո։ Թե հատկապես ինչ միջոցներ կարող է կիրառել Ամերիկան Ռուսաստանի իշխանությունների նկատմամբ, Բլինքենը չի հստակեցրել։ Երեք Մոսկվայում ոստիկանությունն ու քնչական կոմիտեի աշխատակիցներն առնվազն 15 խուզարկություն են անցկացրել ձերբակալված ընդդիմադիր քաղաքական գործիչ Ալեքսեյ Նավալնիի մտերիմների և կողմնակիցների մոտ։ Խուզարկություններ են կատարվել Նավալնիի մամուլի քարտուղար Կիրա Յարմիշի, կոռուպցիայի դեմ պայքարի հիմնադրամի աշխատակից Գյորգի Ալբուրովի, Նավալնիի մոսկովյան շտաբի ղեկավար Օլեկ Ստեպանովի և շտաբի կամավոր Ելիզավետա Նեստերովայի բնակարաններում, առանձին Ստեպանովի հոր բնակարանում։ Խուզարկությունը տեղի ունեցել նաև Նավալնիի բնակարանում, ինչպես նաև կոռուպցիայի դեմ պայքարի հիմնադրամի գրասենյակում և Նավալնի Լայֆ հեռուստաալիքի ստուդիայում, կոռուպցիայի դեմ հիմնադրամի իրավաբան Լյուբով Սոբոլի բնակարանում։ Tesla էլեկտրոմոբիլներ արտադրող ընկերությունը 2020 թվականին ստացել է մաքուր շահույթ 721 միլիոն դոլարի չափով, այն դեպքում, երբ մեկ տարի առաջ վնասը հասցվել ընկերությանը 862 միլիոն դոլարի չափով։ Այս մասին ասվում է ընկերության հաշվետվության մեջ։ Տարեկան կտրվածքով Tesla-ի շահույթն աճել է 28%-ով մինչև 31.536 միլիարդ դոլար։ Չորրորդ երամսյակում մաքուր շահույթը կազմել է 270 միլիոն դոլար, ինչը 2.5 անգամ ավելի է համեմատած 2019-ի նույն ժամանակահատվածի հետ։ Երամսյակի համար շահույթի ավելացումը ընկերությունը բացատրել է մատակարարումների աճով։ Tesla-ն ակնկալում է նաև հասնել ավտոմեքենաների մատակարարումների աճի տարեկան միջինում 50%-ով։ Ավելի ուժեղ դինամիկա է սպասվում 2021 թվականին, մինչ հիմնական առևտրի բացումը և ֆինանսական հաշվետվության հրապարակումից հետո ընկերության բաժնամասերը էժանացել են 5%-ով։ Ամերիկայում բնակչության պարենային օգնության ծրագրի ծախսերը 2020 ֆինանսական տարում գրեթե 50%-ով աճել են։ Գյուղատնտեսության նախարարության հրապարակած տվյալներով անցած տարում ծրագրի ծախսերը, որը երկրում ավելի հայտնի է որպես պարենային կտրոնների կամ քարտերի բաշխում կարիքավորներին, հասել են գրեթե 90 միլիարդ դոլարի, 2019 թվականի 60 միլիարդ դոլարից փոքրինչ ավելի դիմաց։ Իսկ այն ամերիկացիների թիվը, ովքեր նման օգնություն են ստանում, նույն ժամանակահատվածում ավելացել է ավելի քան 20%-ով, 36 միլիոնից մինչև 44 միլիոն մարդ։ Միջին հաշվով ծրագրի յուրաքանչյուր մասնակցի 2020 թվականին ամսական տրամադրվել են 161 դոլարի պարենային քարտեր, մեկ տարի առաջվա 130 դոլարի դիմաց։ Այդ բոլոր ավելացումների պատճառը դարձել է նոր կորոնավիրուսի համավարակը, որը իշխանություններին հարկադրել է մտցնելու խիստ սահմանափակիչ միջոցներ, որոնց հետևանքով էապես կրճատվել են միլիոնավոր ամերիկացիների եկամուտները, իսկ նրանցից շատերը բոլորովին զրկվել են դրանցից, կորցնելով աշխատանքը։ Բախումներ լիբանանյան Տրիպոլիում։ Ավելի քան 200 մարդ է տուժել Լիբանանի Տրիպոլի քաղաքում տեղի ունեցած բախումների ընթացքում, որոնք հաջորդել են կորոնավիրուսային սահմանափակումների դեմ ողոքի ակցիային։ Իշխանությունները ցույցը ցրելու համար գործի են դրել բանակը։ Ըստ երկրի պաշտոնական աղբյուրների, ցուցարարները ոստիկանների և զինվորների ուղղությամբ նռնակ և մոլոտովի կոկտեյլ են նետել։ Ակցիայի մասնակիցների դեմ կիրառվել են արցունքաբեր գազ և ռետինե փամփուշտներ։ Անկարգությունների ընթացքում դեռահասը գլխի վնասվածք է ստացել։ Մոտ 15 տարեկան տղան եղել է ցուցարարների մեջ, երբ ոստիկանությունը սկսել է ցրել ցուցարարներին նոր շապարակում։ Դեռահասը գլխի վնասվածքով և անգիտակից վիճակում հոսպիտալացվել է։ Ցուցարարները շարունակում են քարկոծել քաղաքապետարանի շենքը, ոստիկանությունը պատասխանում է արցունքաբեր գազով։ Լիբանանի ամենաաղքատ քաղաքներից համարվող Տրիպոլիում բողոքի ակցիաները շարունակվում են շաբաթասկզբից։ Ցուցարարները պահանջում են բարելավել իրենց կյանքի պայմանները, չեղարկել պարետային ժամը և մյուս համաճարակային կոշտ սահմանափակումները։ Մեկուսացումը
ցուցարարների պնդմամբ զրկել է իրենց տնտեսական ծանր ճգնաժամին դիմակայելու հնարավորությունից։ Երկրում գրեթե կաթվածահար է բանկային համակարգը, ընկնում է բնակչության գնողունակությունը եւ սրվում է քրեացին իրավիճակը։ Ցույցեր են տեղի ունենում նաեւ Լիբանանի այլ քաղաքներում։ Լիբանանյան իշխանությունները արտակարգ դրության ռեժիմ են սահմանել անցած տարվա դեկտեմբերին COVID-19-ի դեմ պայքարի շրջանակներում։ Փակվել են բոլոր մասնավոր եւ պետական ձեռնարկությունները։ Շուրջ 2 միլիոն սիրացի եւ պաղեստինցի փախստականներ ունեցող Լիբանանում տնտեսական իրավիճակը ծայրաստիճան ծանր էր արդեն մինչեւ կորոնավիրուսի համաճարակի բռնկումը։ Մարդիկ դուրս են եկել փողոցներ, պահանջելով բարելավել կենսապայմանները, վախենալով սովից։ Ցուցարարների իշխանություններին մեղադրում են անգործության մեջ եւ հանդես են գալիս կորոնավիրուսի պատճառով երկարացված կարանտինի մեջ։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք վաղը։ Դիտեք մեզ AMGA հեռուստաընկերության եթերում և դուք տեղեկացված կլինեք։